Այս ծրագրի սպեցիֆիկան այն է, որ խնդիրները պետք է գան քաղհասարակությունից, հետո դե մենք դա կտանենք մասնագետների հետ, կքննարկենք, պատկամարում և միասին այս դիալոգի շրջանակներում կհանգենք մի խնդրի, եթե կրթության մասին ենք խոսում, որը մեր կարծիքով ամենահրատապն է բոլորի կարծիքով և կսկսենք դրան համատեղ լուծում առաջարկել։ Այնպես որ մենք նայելու ենք այն ինչ ամեն ինչ ինչ-որ կա, բայց որ խնդիրը կընտրվի, կլինի դա ներառական կրթության ոլորտը, կլինի դա, չգիտեմ, դպրոցի ֆինանսավորումը, թե կլինի բուհական համակարգի հետ կապված, թե միայն, այդ արդեն էլ եմ ասում, կախված է նրանից, թե ոլորտային քաղհասարակության կառույցները ինչքանով կպաշտպանեն իրենց օրակարգը, եթե ուզում եք ասել։ Կոռուպցիան, որը հանդիսանում է գերխնդիր, կրթության որակը, որը հետագայում շատ մատասական է ազդում աշխատաշուկայի վրա, ես կարծում եմ, որ երեխաների փոքր հասակում երեխաների մոտ պետք է հատկապես զարգացնել ձեռնատիրական մտածելակերպը, որպեսզի երեխաները դպրոցական տարիքից արդեն իսկ ծանոթանան և իրենք հետագայում արդեն կարողանան ստեղծել այդ բիզնեսը։ Սովետնության համակարգը, որ կար ժամանակին, քանդվելուց հետո առաջացան բազմապիսի խնդիրներ, որոնք կախված են հենց մասնագիտական ոլորտի, մասնագիտական, այսինքն խորհուրդներ գոյություն չունեն, կան մասնագիտական խորհուրդների պակասն է, որ բերում է բազմաթիվ խնդիրների։ Այդպիսիք ինչ մասնագիտական խորհուրդների մասին ենք խոսքը։ Մասնագիտական ասվածը, այսինքն ամեն ոլորտ ունի իր տեսակի մեջ մասնագետներ, որոնք պարտավոր են ունենալ մասնագետների հանձնաժողովներ, կառույցներ, որոնք որ իզորու կլինեն որոշելու և հանձնարարելու պատասխանատվությունը այդ ոլորտը վերահսկելու և կարգավորելու։ Հիմնակարային խնդիրը առաջինը դա պահպանության խնդիրն է։ Մեր պատմամշակութային ժառանգության, ինչպես նաև հազարամյակների պատմամշակութային կոթողները, որ հիմա մենք նոր հայտնաբերում ենք, դա ուրեմն պահպանելն է առաջինը, երկրորդը օրենսդրական դաշտը մշակված չի, թե չեն գիտենք ինչ պահպանվում են, բայց հստակ քաղաքականություն առայժմ չի մշակված այդ պահպանության զարգաց պահպանության ձևերի կամ ներդրումների, որովհետև դա հսկայական քանակություն է, այդտեղ անհրաժեշտ է ներդրումներ, այսինքն ներդրումային քաղաքականություն։ Երկրորդ խնդիրը փաստորեն զարգացնելն է մշակութային դաշտը։ Զարգացնելը ես կարծում եմ, որ առաջի հերթին հարկավոր է մեզ ուրեմն մենեջմենտի ինստիտուցիոնալ համակարգ ստեղծել, որը չկա։ Եվ երրորդ ամենակարևոր խնդիրն է ուրեմն մշակութային ոլորտի արժե համակարգի, ես այսպես կասեմ, ընդհանրապես մեր Հայաստանի արժե համակարգի փոփոխությունը դեպի մշակույթը։ Այսինքն ինչ եմ ուզում ասել դրանով, որ կարևոր մի բան է, որպեսզի մարդիկ կարողանան նախ հասանելի լինի իրենց այդ մշակութային արժեքները ճանաչողականության իմաստով, մշակութային կրթության իմաստով։ Եվ հիշում եք ժամանակին, օրինակ դուք չեք հիշում ինչ ասած, բայց ժամանակին բոլորը պարտադիր դինում են երաշտական դպրոցներ, երեխան պարտադիր անկախ նրանից ուսողություն ուներ չուներ, որովհետև ինքը արդեն դաստիարակվում էր հոգևոր արժեքներով։ Նկարչական խմբակները չափազանց շատ էին, այսինքն մշակութային ոլորտը շատ էր երեխաների, հետո արդեն երիտասարդների, և մենք ունենք ունկնդիր, որը գիտեր իր մշակույթը, այսօր դա պետք է վերականգնել։ Իսկ այս տեսանկյունից, խնդիրների լուծման տեսանկյունից եմ ուզում հարցը դիտարկել։ Եվ երրորդը չասեցի ամենը, այդ հասարակական կազմակերպությունները, ինձ համար եմ ասում, որտեղ մեր հասարակությունը մշակույթի ոլորտի քաղաքացիական հասարակությունը ակտիվ չի, ինչպես այլ ոլորտ, օրինակ էկո ոլորտը, գիտեք ինչու, որովհետև այսօր մշակութային գործիչը շատ խեղճ վիճակում է, նա չի գտնում
այն չէ, խոսքը ՀԿ-ների մասին է, ՀԿ-ները ինչու ակտիվ չեն։ ՀԿ-ները ակտիվ չեն, որտեղ հենց նույն բանը, որտեղ քաղաքացիական հասարակության փաստորեն անակտիվության այդպիսի մի մեծ խոսք կա։ Այսինքն հասարակության եթե այլ ոլորտները ներեցեք, տեսեք կանանց ոլորտը, հա, կանանց հիմնահարցերի ոլորտում հսկայական քաղաքացիական կանանց կազմակերպություններ կան, որոնք այսօր կարողանում են գործակցել տարբեր կազմակերպությունների հետ, կարողանում են իրենց կարիքների համար կամ գրանտային ծրագրեր հայթայտել եւ այլ են, կամ համախմբված են, իսկ մշակութային ոչ, գործիչները ոչ։ Նեցեք, այսինքն մշակութային կազմակերպությունները իր խնդիրների լուծման տեսանկյունից այնքան ներուժ ու կարողություն չունի, որ կառավարությունը թելադրի կամ է պահանջի ինչ-որ բան անել ու կառավարությունը առաջ դնի։ Այո, միասնական ոչ, որովհետև ասեմ, մշակութային գործիչները դրանք ինդիվիդուալիստներ են հիմնականում, որովհետև յուրաքանչյուրը մտածում է իր ծրագրի մասին, իր ծրագրի իրականացնելու մասին, եւ դրա համար շատ ժամանակ կախյալ է լինում այս կամ այն պետական կառույցներից։